Արցախցի երիտասարդներ նորը սկսում են դրական էներգիայով ու մեծ սպասելիքներով շրջելու են Հայաստանի պատմամշակութային ու հոգևոր վայրերով հաղորդություն են ստանալու։ Ծրագիրը բավական հագեցած է։ Այցը ճանաչողական, ուսուցողական, կազմակերպիչները հոգացել են նաև ժամանցի մասին։ Արցախցի երիտասարդներն ամիսներ առաջ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպմանը տարբեր գաղափարներ են քննարկել, առաջարկներ արել, որոնք աստիճանաբար դառնում են իրականություն։ Գագիկ Ծառուկյանը խոստացել է, որ իր թիմի հետ միշտ լինելու է նրանց կողքին և խնդիրները հաղթահարելու են միասին։ Իսկ մինչև հայրենի հող վերադառնալու նրանց բաղձալի երազանքն իրականություն կդառնա, երիտասարդները ուխտը սկսում են Աբովյանի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցուց։ Արցախի կորուստը բոլորիս ցավն է, բայց հուսալքվել պետք չէ, քահանայի գլխավոր պատգամն է։ Հրյաները 2000 տարի առաջ իրանց երկիրը կորցրեցին, բայց ամեն անգամ իրար հանդիպելուց ամբողջ այդ տարիների ընթացքում իրար ստեսյունի փոխարեն ասում են հաջորդ տարի Երուսաղեմ։ Մենք էլ պիտի ասենք հաջորդ տարի Շուշիում, Գանձասարում։ Ես Լիանա ջան, հատուկ ձեզ շնորհակալություն եմ ուղղակի պարոն Ծառուկյանին, շատ գովելիլի այն ազգը, որ շեշտադրում է երիտասարդների վրա, նշանակում է ապագան, ով որ դաստիարակում է իր մանուկին, իր երիտասարդին, նշանակում է ինքը մտածում է իր վաղվա մասին։ Հոյակերտ եկեղեցում երիտասարդների օրհնության կարգ է կատարվում։ Ամենագալդեր Աստված մեր Գեծոևորնյա, պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահի պահպանի օրհնի Տեր, Հայաստան եւ Արցախ աշխարհս, ազգիս այո զինվորությունս բանակս, երիտասարդներից շատերն առաջին անգամ են այստեղ, ոգևորված են, տպավորված եկեղեցու յուրատեսակ ճարտարապետությամբ, Հայաստանը նորովի ճանաչելու և բացահայտելու ցանկություն ունեն։ Որպես քրիստոնյա եկեղեցի այցելել իմ համար շատ մեծ նշանակություն ունի։ Աստծուց խնդրել եմ իմ ամենամեծ երազանքը, ինչպես նշած նաև օրհնության մեջ, ու իմ ամենամեծ երազանքը դա օրերից մի օր Արցախ վերադառնալն է։ Աբովյանի եկեղեցում առաջին անգամ եմ, օգտագնացան միտքը շատ լավն էր, հատկապես հոգևոր տեղեր այցելելը օգնում է մեզ հոգեպես հանգստանալու և ինչ որ չափով մեր այդ ստրեսային իրավիճակները հաղթահարելու։ Այս առումով շատ շնորհակալություն կազմակերպիչներին։ Բարել ես եւ ինչի համար, ինչ ես խնդրել Աստծուց։ Մոն վառել եմ, այո, ու հիմա արդեն իմ միակ խնդրանքը խաղաղությունն է։ Ինչպես Տեր Հայրը նշեց, կապ չունի Արցախցի, Երևանցի, Արհասարակ, ինձ թվում է դրանք ի սկզբանե շեշտադրվել են զուտ մարդկանց տարածաշրջանով տարբերելու համար, բայց բոլորս հայ ենք, ունենք նույն հավատքը, նույն նպատակները, այս երկիրը շենացած տեսնելու, շենացնելու։ Հուսանք մեր կարոտը կփարատվի, ետ վերադառնալու նորովին կառուցելու հույսը երբեք չի մարի։ Ուղևորությունը շարունակվում է, հաջորդ կանգառը բջնի ամրոցն է, այն միջնադարյան ամրոցաշինության նշանավոր կառույցներից է, 10-րդ դարում պահլավունիներն են վերակառուցել հինավուրց բերդը, դարձրել հզոր ամրոց, որը պաշտպանել է Բագրատունյաց թագավորության անի մայրաքաղաքը։ Ամրոցի տարածքում նաև Սուրբ Խաչ եկեղեցին է, պալատական սենյակներ, հացահատիկի ամբարը։
բջնի բերդի ամբողջ ճանապարհին մենք պատկերները նմանեցնում ենք Արցախի հետ։ Գետի մոտով երբ անցանք, ամբողջ ավտոբուսը միաձայն ասեց, ոնց որ Գանձասարով անցնելիս լինենք։ Ու ամեն մի քարին, ամեն մի ծառին հանդիպելիս մեր մոտ առնանում է Արցախի հուշը, ու շատ տպավորիչ է այս ամենը մեզ համար։ Իրականում շատ լավ է իրել, շատ հետաքրքիր է իրել ու շատ նոր հնարավորություններ ունեմ ձեռնվալ վեր պատմությանը ավելի լավ ծանոթանանք, որովհետև հենց բջնի վերթի մասին մենք հայոց պատմության գրքերից ծանոթացել չանք ու այն վեր Զաքարյանների ժամանակը հենց կառուցվալ ու ավելի մոտիկից ընկել ամեն ինչին ծանոթացել շատ տպավորված ենք այս ամենից ու շրջապատը ամեն ինչը շատ գեղեցիկ էր։ Շատ լավ ժամանակ ենք անցկացել ու շնորհակալ ենք, որ կազմակերպել են։ Մտահղացումը առաջացավ, երբ Արցախի երիտասարդների եւ պարոն Ծառուկյանի միջև տեղի ունեցավ հանդիպում, աշխատանքային հանդիպում։ Հանդիպման ընթացքում իհարկե անդրադարձ կատարվեց Հայաստանում պարոն Ծառուկյանի կողմից կառուցված եւ վերակառուցված եկեղեցիներին, ու հենց տեղում միտք առաջացավ, որպեսզի անպայման առաջիկայում այցելենք Սուրբ Հովհաննես եկեղեցի Աբովյանին։ Առաջնային նպատակն այն է, որ այն բոլոր երիտասարդները, ովքեր սովորել են Արցախի տարբեր բուհերում եւ քոլեջներում, ինչպես նաեւ իրենց ակտիվ գործունեությունն են ծավալել ինչպես հասարակական, այնպես էլ քաղաքական ոլորտում, նրանց կապը այստեղ շարունակելու համար։ Ճանաչողական ու պատմական օրն ավարտվում է հետաքրքիր ժամանցով։ Գետի ափին հյուրասիրություն է, զրույցներ անցյալի ու ներկայի մասին։ Բոլորը միակարծիք են, երիտասարդների միասնական ուժը պետք է լինի լուսավոր ապագայի երաշխիքը։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։